Ինչ իրավիճակ են ներքին հանդում, օրեր առաջ սոցցանցում տեղեկություններ շրջանառվում, որ ադրբեջանցիները կրկին առաջ են եկել գյուղի ուղղությամբ։ Պաշտպանության նախարարությունը հերքել էր։ Սամանային առումով փոփոխություն չկա։ Այո, գուցե իրենք դիրքային փոփոխություններ են կատարել։ Դա մարդկանց մոտ ընկալվում է որպես առաջխաղացում կամ դիրքական կամ սահմանի փոփոխություն, բայց իրականում այդպես չի։ Սահմանամերձ ճամբարակում ևս կա բնակչության անվտանգությունն ապահովելու խնդիր։ Հայաստանի հյուսիսարևելյան դարպասի մոտակայքում վերջին շրջանում դիրքային հրաձգություններ չեն լինում։ Ճամբարակում բնակվելը դարձել է ոնց որ չենք ասում, որ պարտադրանքով են ապրում, բայց մարդը գիտակցաբար է ապրում իր հայրենիքը, իր հողը պաշտպանելու համար։ Ինչպես հանրապետության բոլոր բնակավայրում, այնպես էլ ճամբարակում կան նաև միգրացիոն խնդիրներ։ Ճամբարակի որոշ հողատարածքներ խիստ մոտ են դիրքերին, հատուկ գոտիներ են։ Բնակչության մուտքն այնտեղ արգելված է։ Մոտ 200 հեկտար տարածք մնացել է անմշակ, այնտեղ գտնվելը վտանգավոր է։ Հենց ճամբարակ քաղաքը ինքը անմիջապես դիտարկում է հակառակորդի կողմից։ Մանկապարտեզը զխիտ բնակեցված թաղամասերը, դպրոցը, ամենամեծ համայնքում գտնվող դպրոցը ինքը դիտարկման տակ է։ Ճամբարակը խոշորացվել էր 2017 թվականին, ներառելով ճամբարակ քաղաքը և 9 բնակավայր։ Այս տարվա խոշորացումը կներառի նոր համայնքներ։ Մեր հնարավորությունները որքան մեծանում են, այնքան ուշադրությունը սահմանապահ և սահմանամերձ բնակավայրերի նկատմամբ ավելի է ուժեղանում և զգոնություն ավելի է բարձրանում։ Խոշորանում են նաև այլ համայնքներ, 13 խոշորացված համայնքները միավորվում են 5-ի մեջ։ Արագածոտնի մարզում Թալին համայնք, որը իր մեջ կմիավորի Թալին և Արագածավան համայնքները, Գեղարքունիքի մարզում Ճամբարակ համայնք, որը իր մեջ կմիավորի Ճամբարակ և Շողակաթը, Լոռու մարզում Ալավերդի համայնք, որը կմիավորի իր մեջ Ալավերդին, Աղթալան շնողը և Օձունը, Լոռու մարզում Տաշիր համայնք, որը իր մեջ կմիավորի Տաշիրը, Մեծավանը, Սարչապետը և Սյունիքի մարզում Սիսան համայնք, որը իր մեջ կմիավորի Սիսան ու Գորայք համայնքները։ Համայնքների խոշորացման թեմայով խորհրդարանական լսումներին ներկա են նաև Արագածոտնի մարզի Կանչ համայնքի բնակիչները։ Ցանկանում են, որ խոշորացումը ավելի ընդլայնվի։ Ես կողնեմ, որ մենք էլ միանանք ավելի խոշոր Թալին համայնքի հետ, որտեղ Թալինի տարեկան բյուջեն հասնում է մի քանի միլիարդներին, էլի մի քանի տարի մեկ կարող այդ համայնքներում ինչ-որ մի բան գործ կատարվի մեր համար։ Դիմել են նախարարություն, որ 8 եզդիա բնակ համայնքները միանան Թալինին։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։